Հրաչյա Մխիթարյան, Չուկո, ծնվել է 1968 թվականի մարտի 12-ին Երևանում, սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտում, դերասանական բաժնում, աշխատել է Երևանի դրամատիկ թատրոնում որպես դերասան, Ամերիկայի Միացյալ Նահանգները տեղափոխվել 1990 թվականին, տեսագրել է 7 հեղինակային կոմեդի շոու տեսահոլովակներ և ձայնագրել է 3 ձայնասկավարակ, ապրում և աշխատում է Լոս Անջելես քաղաքում։ Ինչպես սկսվեց քո ստեղծագործական ուղին կոնտրած ասպարեզում? Ընտրվեց ինքնստինքյան, ընտրվեց մանկուց, որովհետև դա Աստծո կողմից օժտված մի հատկություն է, մի ուժ է,
որ մանկուց այդպիսի ցանկություն կար իմ մեջ կրկնօրինակելու իմ հարազատներին, տնեցիներին, ասենք հարևաններին։ Եվ գնալով դա լրջացավ երկը նույնպես եւ դերասանական, այսպես ասած, գիծնել իր հերթին։ Եվ կրկնօրինակման մանկուց արդեն այդ կրկնօրինակումներից ելնելով ես սկսեցի ուսումնասիրել բազմաթիվ այդպիսի դերասանների, որոնք արդեն անում էին այդ գործը, եւ ի մեջ բավականին մեծ ուժ, բավականին մեծ, այսպես ասած, երանդ արտնացրեցին նրանք, եւ ես սկսեցի կրկնօրինակել նաեւ ոչ միայն դերասաններին, այլեւ երգիչներին։ Եվ մինչ այսօր այդպես շարունակվում է։ Վայ, ինչ լավ երկա։ Ես ռադիոյի ձերը բարձացրու, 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 ինչ ին ներվայնացրու։ Մի անգամ ընկերոջս էտ ստաց ենք մտանը, ռադիոյով շատ լավ երկե ին տալիստը ռանը։ Ընկերոջս ասեցի, թե էդ ռադիոյի ձերը բարձացրու, մեկ էլ ինձ ասում աթե, ծրազևը չգիտեմ ես որ դիանա բարձանը, ուայ, ես տասնյոթ տարիա դու ստեղ կսապրեմ, ես ռադիոյի ձևը չես իմանը, ոնց եմ բարձացնը։ Մեկ էլ ինձ ասում աթե, որ իմանայի ոնց եմ բարձացնեմ, կբարձացնի էլի, աննորմալ մարդ, աննորմալ մարդ, աննորմալ մարդ, աննորմալ մարդ, դեռ չդիմացա։ Այսօր եք դու մարդ ես, նստած ես աղջկա հետ, աղջիկը հանկարծ ասի, թե ռադիոյի ձևը բարձացրու, դու ինչ պետք ասես, դե ասես ձևը չեմ իմանա, ատենց բան կլնի այ մա, արի կոկս կանի, որ սովոր ես, թե ոնց եմ բարձացնում ես ռադիոն, արի կոկս կանի, արի կոկս կանի, որ սովոր ես, ասում եմ քեզ, արի կոկս կանի, որ սովոր ես, ասում եմ քեզ, արի, արի կոկս կանի, որ սովոր ես, որ սովոր ես, որ սովոր սովոր ես։ Ինձ ասում ատ էն ատ ու կարը մեզ բարձացրու էլի, էլ ես ինչ պետի բարձացնեի։ Դեն մեզ ինչ անում ինձ էտ, աննորմալ մատ։ Արի կանգնի սովորի ես աչան։ Հայ նար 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 նար, հայ նար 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 նար, ոյ նան նան, ոյ նան նան նան։ Են օրը մի պարապին իրեն համար փողոցով, քայլում էր հանկարծ նա ընկավ փողոցում, վեշտե մեկ եկավ ես անորմալը, կանգնել ա նայում, ասեմ այ տղա ջան բարձացրու, ինձ մի ներվայնացրու։ Պարապինը ընկած ա իրեն համար, սապուշը կանգնել ա նայում ա իրեն համար, հեչ վեջը չի ասնեմ, բարձացրու, ինչ մի ներվայնացրու, բարձացրու, ինչ մի ներվայնացրու։ Ոյ, ասմատե ծանրա ոնց տեն բարձացնի, այդ ռաջան բարձացրու, ինչ մի ներվայնացրու, բարձացրու, ինչ մի ներվայնացրու, բարձացրու, ինչ մի ներվայնացրու, կխեղտեմ կես բարձացրու, բարձացրու, ինչ մի ներվայնացրու, բարձացու, բարձացու, ինչ մին արվայնացու, բարձացու, բարձացու, մին արվայնացու, է, գիտություն, տերըդ մերնի։ Մեր հերսատողը քաչ տեղյակ է, ճանաչում է քո մորը Վիոլետա Գևորգյանին, հոյակապ դերասանուհի, հոյակապ անձնավորություն, և տարօրինակ չի, բայց երևի ցանկալի էր, որ թատրոնը ունենար նաև հանձինս քեզ լավագույն դրամատիկ դերասանի։ Արմեն ջան, եթե ես հիմա զբաղվում եմ ես իմ հիմիկվա ժանրով, դա բոլորին չեմ կարծում, որ կխանգարի նորից նրան, ասենք ես վաղը մյուսօր լինեմ, ասենք Երևանում հյուրախաղերի ժամանակ այդպիսի մի միտք ծակի և ասենք դրամատիկական թատրոնում հենց բեմադրվի մի այդպիսի ներկայացում, որտեղ ես հանդես կգամ որպես դերասան, դրամատիկ դերասան։ Այսինքն քեզ ձգում է երբ այս ժանրը թատերական։ Իհարկե, իհարկե։ Չուկո, ես ուզում եմ իմանալ, ով է հիմա քեզ համար գրում այդ սքեչերը, այդ պատմությունները, այդ դրվագները, որոնք դու խաղում ես, ցուցադրում ես բեմից։
Բոլոր սքեչերը, բոլոր կոմեդի այդ համարները գրում եմ ես ինքս։ Բայց շատ ցանկալի կլիներ, որ ես գտնեի մի այնպիսի գրող, որը որ իմ ներքին աշխարհը շատ հայլուն իմանար, որովհետև հնարավոր է, որ մի շատ լավ գրող է, լավ սցենարիստ է, հումորի սցենարիստ է, բայց չճանաչելով ինձ, իմ ընտունակությունները, իմ տվյալները, չգրի այն կերպարը, ինչ-որ, որ ինձ հարկավոր է։ Փնտրում եմ, որովհետև յուրաքանչյուր վարպետներ, սկսած Խազանովից, մյուսից, նրանք ունեն իրենց գրողները, որոնք իրենց հետ աշխատում են արդեն տարիներ, դա բավականին հեշտացնում է գործը։ Աստված, որ հետագայում ես էլ կգտնեմ, ասենք, մի այդպիսի սցենարիստ։ Պաստորեն, բեմադրությունը դու ինքդ ես անում, ինքդ դերասան, ինքդ բեմադրիչ եւ ներկան համեստության համար ինքս երգում եմ, երբեմն կան դերասաններ, դերակատարներ, որոնք երգելու ընդունակություն չունեն, ուրիշն է երգում եւ միչեվ, այո, դա բավականին երկար ժամանակ կխլի, միչեվ ձայնագրվենք, դա ես եմ անում։ Հրաչ, եղել են առաջարկներ ամերիկյան բիզնեսմենների կողմից, արվեստի աշխարհի բիզնեսմենների, ես նկատի ունեմ կինոյի կամ շոումեններ, արել են առաջարկներ։ Ես հիմա ոչ union, այլ low budget ֆիլմում, որ ամերիկյան ռեժիսորը նկարում, նկարվեցի գլխավոր դերում, բարեբախտաբար, դա կարևոր չի low budget է ինչ է, յուրաքանչյուր քայլ պետք է սկսել, իսկ իմ ասեմ, որ երազանքը դա մտնել ամերիկյան շուկան է, որը շատ բարդ է, եւ յուրաքանչյուր մուտք գործող հայի համար դա մեծ պատիվ է, յուրաքանչյուր հայիս համար։ Ամեն դեպքում սա քայլ է, որ դու կատարել ես, արդեն ես գլխավոր դերում խոսում ենք, արդեն կատարվածի մասին։ Այո, կատարվածի, գլխավոր դերում նկարվեցի, ճիշտ է, մի քիչ տարօրինակ կերպար է, վամպիրի դեր է դա։ Բրավո։ Թոսախ չվախեցնի իմ հանդիսատեսին, ես կյանքում այդպիսի հակումներ չունեմ։ Եվ այժմ պատրաստում եմ այդ կրկնօրինակումները ամերիկյան, որը դա Պավարոտին է, որը Ջիպսի Քինգն է, Էլթոն Ջոն, Պրինց, Մայքլ Բոլտոն, Ալաբինա, Ջանիս Ջապլին,
Հալաբինան հետաքրքրեց հերոստատի տոներին երևի։ Մեծ աշխատ։ Հետագայում մենք առիթ կունենանք այս բոլորը ցուցադրելու մեր սիրելի հերոստատի տոների անպայման։ Հարգելի բարեկամներ, Express ծրագիրը հերարձակվում է Գլենդելում, Բրբանկում, Մոնտերոսում եւ Լակրեսենտայում Մարկուս Քեյբլի 17-րդ ալիքով ամեն կիրակի ցերեկը ժամը 2-ին։ Հոլիվուդում, Լոս Անջելեսում Media One Cable-ի 39 ալիքով ամեն կիրակի գիշերը ժամը 10-ին եւ Նորթ Հոլիվուդում ու Վեննայսում TCI Cable-ի 26 ալիքով ամեն կիրակի երեկոյան ժամը 6-ին։ Հետևեք մեր հաղորդումներին եւ դուք կիմանաք հետաքրքիր նորություններ տարբեր ոչի ստեղծագործողների կյանքից ու կտեսնեք նրանց կատարումները։ Դե ինչ ավարտվեց մեր այսօրվա հաղորդումները եւ ինձ մնում է ձեզ մաղթել հաջող աշխատանքային շաբաթ։ Ես ընտրեցի քեզ Աստված գիտե դեր Աստված Ես ինչ հստացա քեզ դու ինձ Աստված գիտե դեր Աստված Իսկ եթե երթվեմ որ միայն ես քոնն եմ դու չհավատաս Ես ինձ լավ գիտեմ սիրիրիս էլ չէ կտրչեմ ու կվաճեմ Պահիրից կապիր Կապիր այնպես, որ չբացվեն կապերը Խնդրում եմ կես կապիրից կապիր Դե չէ մի օր դու կվարես լույսերը Իսկ ես արդեն չկամ ու չկամ